Անդեղ պացիենտը աչքերը կլորացրեց, հենց որ կլորացրեց, դիխապի դսուտացրեց. Աչքերը կլորացրեց, ասաց, որ իրեք րոպե լրեց, իրեք րոպե, ես կան մարզվելա, չէ, ես 45 տրաս սա ստի միշտ մարզվում է, բայց հելը տեղբելի մարզանի, ասաց, թե ինքը չի, հետո անցավ ինգ ամից, էդ դատավոր իրես ես փող ստանա, աշկատավար ստանա, էլից է տունչ անեց, եվ որ սա ժողջանին և հպարկաղացում խապեց միացնս կրիչով, որը վերցրել էր սդը նախագայից սենց ես գրիչը ու գրպանել էր, դեր էր գրպան։ Եթե մի քիչ նորմալ մարդ է սա, այդ գրիչը գտներ սեղանին, վեր կանը ջանդամեր կգներ։ Բայց ինքը վերցրեց ես գրիչը գրպանեց, հետո վերջ-յոթ ամիս հետո գրխի ընկա, որ գրիչը գողացել, որոշեց լավ օգտագործի։ Այդ պահը ասեց, այս վերջ-յոթ ամիս թքում է այս գրիչի վրա, դրա մար եմ պահը։ Ուրեմն ասիք հեզ ասեմ, երկետի ուտեք, այդ կեզ ասել են, դու օրենքը եթե փոխվել է, 50 դոլարը դարձել է 75 դոլար, չէ, 75 դոլարի նվերը դու պարտավոր էիր դնել ցուցահանդես կամ մուտքագրեիր, ավել դու քեզ, եթե ասենք թե օդում կախված դոլարի համաձայն, ասենք թե եթե դու մուտքագրել ես, ասենք 3 ինքնաթիր ծխախոտ, ասենք էլի, չէ, այդպես ոնց է, կարող ենք ասել, ասենք, երեք։ Բարունեժում մուտքագրել է։ Ներեկոցում իսկ ընդեղ որ ջանդամ չեն էք, ամեն տեղը մեկ մուտքագրել է, դեմ եք, չէ։ Հիմա ասենք վերսերը, այդ ըտես մուտքագրվեց, այդ ադամանդը իրա հերթին, այս զարուզի բիլը իր հետ էր, այդ իշկան կեղտոտ բանտակ, կու կողթը պտտվում է, այս ես մանան գալիս, բայց այդ գրիչը կամ դիկախիտ, այդ որ սստրել է գրպանը, վեցոտ ամիս պահում է իր, այսինքն դու ամեն ինչքի ընդունակ ես, ամեն ինչի, որտեպ այդ ձու գողացողը ձիերկի գողանա, դեր համար այդ գրիչը գողացել է իր, հետո փորձեցի տակիս դուզ գալ հիմարաբար, քեզ ավելի խայտարակ բանի մեջ սկսեցիր, հիմա էլ պարզում է երկու հրական գործը հարուցել, երկու ամիս երկու ամուս կես հետո, որպես այդ հրական գործերով ջրի ես պատմությունը, չի ջրվելու, վերջ առաջ հանցագործները պատասխան են տալու, այդ հաղթի տողարը։ Սիմ Պարուկ Նագալյանի արտակարգ իրավիճակը երկարացրեց։